Nicol Pashinyan-ը խոսեց ջուրն արդյունավետ օգտագործելու մասին։ Նա հայտնեց, որ ամբողջ աշխարհում, նաև Հայաստանում անընդհատ երաշտ է լինելու։ Pashinyan-ը հանձնարարեց փողոցներից այդ աղբյուրներին փականներ դնել։ Կառավարությունը ջրի խնայողության ռեժիմը ռազմավարական հարց է դարձնելու։ Սրանից հետո անընդհատ լինելու է երաշտ։ Անընդհատ, այսինքն ջուրը անընդհատ պակասելու է։ Եվ մենք ինձ զարմացնում է այն մոտեցումը, երբ որ մենք այսպես տարին ավարտվում է մի կերպ ինչ որ ձևով գլորում ենք, հետո փետրվարի վերջից սենց նստում ենք ու նայում ենք երկնքին, տեսնանք անձրև ավելի շատ կգա, թե չի գա, ջուրը ավելի շատ կլինի, թե չի լինի։ Եկեք արձանագրենք, որ երկնքին նայելու անհրաժեշտություն չկա, որովհետև բոլոր կանխատեսումները արված են, ջուրը լինելու է ամեն տարվա հետ ավելի պակաս։ Եկեք սա արձանագրենք, որովհետև եթե նույնիսկ ճանապարհները փակենք, նույնիսկ ինչ էլ անենք, հեղափոխություն էլ անենք, այդ այն դեպքն է, որ ջուրը ջրի քանակը չի ավելանալու։ Փաշինյան հայտնեց, որ 2024-ից ձկնաբուծարանները պետք է անցնեն արտադրության փակ ցիկլի։ Ըստ նրա, ձկնարտադրությամբ զբաղվող ընկերությունները ջուրը վերցնում են և հետո ձկնաբուծարաններից դրենաժով հեռացնում։ Սա շատ կարևոր է, որովհետև ցավոք մենք պրոբլեմ ունենք Արտյան դաշտի արտեզյան ավազանի մակարդակի հետ, որը մեր ձկնարդյունաբերության հիմնական ռեսուրսն է, որը ցավոք սրտի ըստ էության շահագործվել է եւ էականորեն մաշվել է, եւ դրա պատճառներից մեկն այն է, որ ջուրը մենք վերցնում ենք եւ ձկնաբուծարաններից հետո դրենաժով դրանք հեռացվում են ընդհանրապես Հայաստանի Հանրապետությունից։ Եվ երբ որ մենք փակ ցիկլին վերաբերյալ որոշումը կայացրել ենք, մենք արձանագրել ենք, որ այնուամենայնիվ պետք է այդ գործառույթները եւ այդ համակարգը ներդնենք իրատես ժամկետներում, իրատեսական քայլերով, որպեսզի նաեւ բավականին մեր տնտեսության մեջ կարևոր տեղ զբաղեցնող ձկնարդյունաբերությունը չոչնչացնենք։ Կառավարությունը որոշեց 33 միլիոն 500 հազար դրամ հատկացնել 2022 թվականի սեպտեմբերի 13-ից Ադրբեջանի սանձազերծած լայնածավալ ագրեսիայի հետևանքով վիրավորված կամ հոգեկան առողջության խնդիր ունեցող զինծառայողներին։ Նրանցից յուրաքանչյուրին միանվագ կտրվի 500 հազարական դրամ։ Սոցիալական աջակցությունը կտրամադրվի 67 զինծառայողի։ Շարքային կազմի պարտադիր զինվորական ծառայության 2023 թվականի ամառային զորակոչ հայտարարվեց 2023 թվականի հունիսի 26-ից մինչև հուլիսի 31-ը, իսկ պարտադիր զինվորական ծառայություն անցած զինծառայողների զորացրումը կիրականացվի 2023-ի հունիսի 15-ից մինչև հուլիսի 31-ը ներառյալ։ Նաիրի Մուրադյան, ժամը լրատվական։